Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում դարձյալ բարև ես եմ հաղորդաշարը։ Այսօր զրուցելու ենք կոմպոզիտոր Վարդ Մանուկյանի եւ նրա դստեր Շողեր Հովեյանի հետ։ Համեցեք մասնակցեք մեր հաճելի եւ ջերմ զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ կուզեմ հարցազրույցը սկսել մասնագիտության ընտրությունից։ Շողերի մասնագիտության ընտրությունը կարծում եմ տրամաբանված է, ենթադրելի է մեր բոլորի համար, որովհետեւ մեծանալ նմանօրինակ արվեստարատ միջավայրում հնարավոր չէր մեկ այլ ուղղությամբ գնալ, այսինքն պետք էր կամ գրական դաշտ ընտրել, կամ երաժշտական դաշտ ընտրել։ Ես կուզեմ ձեր սկզբնաղբյուրը հասկանալ, որտեղից է գալիս ձեր ցանկությունը երաժշտության մեջ դրսևորվելու և հատկապես կոմպոզիտորական դաշտում, որովհետև խորհրդային տարիներին կարծես թե կանայք այդքան համարձակ ոտք չէին դնում կոմպոզիտորական դաշտ։ Ճիշտ է, որ ասեմ, Սոնա ջան, ինչ հիշում եմ ինձ, ես երաժշտություն եմ հորինում։ Անգամ այն պահերին, երբ որ ես շատ տակավին ինձ փոքր էի, հիշում եմ փոքր տարիքում, ես հիշում եմ, որ ես ինչ-որ երաժշտություն էի հորինում և տարբեր ամաններից գործիքներ էի սարքում և նվագում էի, պատկերացնելով, որ դա սիմֆոնիկ նվագախումբ է։ Հետո մի քիչ, որ մեծացա և գնացի երաժշտական դպրոց, ինձ մի անգամից ասեցին, որ անպայման պիտի զբաղվես պրոֆեսիոնալ երաժշտությամբ, որովհետև երրորդ դասարանում դասատուս ինձ մասնագիտության դասատուս ինձ կոպիտ ասած բռնացրեց լրիվ ուրիշ երաժշտություն նվագելուց, որ այդ տարիներին թույլատրելի չէր։ Ոնց դու ես նվագում, շատ զարմացավ, ես էլ շատ վախեցա։ Հետո այդ գործը ստիպեցին արդեն, որ ես նվագեմ փակ երեկոյին քննությանը և վերդիկտ, այսպեսի վերդիկտ կայացավ, որ ես անպայման պիտի գնամ և ինձ պիտի անպայման ցույց տան Էդվարդ Բաղդասարյանին և իսկապես բախտս այդպես դասավորվեց, որ ինձ ներկայացրեցին Բաղդասարյանին, ինքն էլ 14 տարեկան էի, լսեց, ասեց, որ անպայման իր հետաքրքիր էր, մի հետաքրքիր հարց տվեց, ասեց, իսկ դու վրի առնում ես այն ինչ, որ հորինում ես։ Ես շատ զարմացած ասեցի, իսկ դա միթե պետք է գրի առնել, որովհետև այդքան որ պատրաստված չէի։ Բայց շատ շնորհակալ եմ Էդվարդ Բաղդասարյանին, որը ինձ դաստիարակեց և շունչ տվեց և հնարավորություն տվեց իմ ինքնությունը արտահայտել երաժշտության միջոցով։ Իսկ հետո արդեն կոնսերվատորիա իհարկե ես շատ պատրաստված էի, ընդունեցի կոնսերվատորիա։ Ռոմանոս Մելիքյանից հետո։ Ռոմանոս Մելիքյանից, որտեղ ես 3 տարի սովորեցի թռիչքներով անընդմեջ, հետո արդեն կոնսերվատորիայում Գրիգոր Եղիազարյանի դասարանն էր, բայց դա ավելի ֆիկտիվ դասարան էր, որտեղ ես շատ սիրում էի Գրիգոր Իլիչին, բայց ես հնարավորություն ունեի նաև Էդվարդ Միրզոյանի հետ շփվել, Ավետ Տերտերյանի հետ շփվել, որ ինձ շատ բաներում շատ սովորեցրեցին և այն եմ այնպես։ Եվ չէի ասի, որ խորհրդային տարիներում ինչ-որ կանայք ավելի քիչ էին զբաղվում, ոչ, ուղղակի կոմպոզիտոր մասնագիտությունը շատ լուրջ էր և շատ հստակեցված էր, դու մոռացի, որ Գուբայդուլինան էր խորհրդային տարիներ և կային շատ լուրջ կին կոմպոզիտորներ, ասենք Նադեժդա Սիմոնյան և այն և այն, ես չեմ կարող հիմա բոլորին թվարկել, բայց ընդհանրապես մենք ընդունեցինք կոնսերվատորիան, ընդամենը 3 հոգով էինք, երբ որ 25 հոգի դիմել էին որպես կոմպոզիտոր ընդունվելու և դու գիտես ինչ բարդ քննություններ էին և ինչքան դժվար էր։ 9 թե 11 քննություններ ժամանակ։ Ամեն ինչ, դա, բայց, գիտես,
ոնց ասեմ, ակադեմիական կրթությունը հետոյի համար քեզ տալիս է մեծ ազատություն, դու այնպիսի ազատություն ես ձեռք բերում, դա գալիս է ընթացքում։ Ինձ այսօր ուսանողներից ոմանք ասում են, իսկ մեզ ինչ պետք է դասական հարմոնիան, չէ՞ որ մենք այդպես չեն գրում, բայց չես էլ կարող բացատրել, որովհետև ուրիշ սերունդ է և ուրիշ ձևով են մտածում և մտածում են, որ իրենք դասական հարմոնիա որ չիմանան, դա իրենց բոլորին չի խանգարի, բայց ընդհանրապես տեսադաշտն է շատ նեղանում։ Դա նույն բանն է, ոնց որ այբուբեն ինչ ծանոթանաս և պարզապես խոսակցական լեզվին տիրապետես, բայց համարես քեզ գրագետ։ Նույն բանն է, որովհետև հենք չունենալով դու չես կարող բացարձակ գրագետ և ճշմարիտ ներկայացնել այդ տիրույթը, այդ դաշտը։ Հնարավոր չի, ես այդպես էլ կարծում եմ։ Մենք ձեր ուսանողներին անպայման կանդրադառնանք, բայց ես կուզեմ նաև շողերի մասնագիտության ընտրության մասին խոսենք, ինչպես ստացվեց, որ շողերը ընտրեց երաժշտ արվեստը, որովհետև Վաչեի Հովեյան դեպքում գիտեմ, որ 5 տարեկանում հնչել է Խաչատրյանի կատարմամբ կոնցերտը և նա ոգևորված, ոգեշնչված տրամադրվել է, որ պետք է անպայման լարային գործիքի տիրապետի և ուղևորվել դպրոց երաժշտական արդեն ջութակի բաժին։ Շողերի դեպքում ինչպես է տեղի ունեցել այս ընտրությունը։ Շատ պարս ես ասեմ, ինչպես կկամենալ։ Ասեմ, մենք որոշել էինք, որ շողերը պիտի նվագեր, որովհետև շատ փոքրուց, չասեմ, երկու տարեկանից նա իմ բոլոր ռոմանսները երգում էր, որպես շատ հայտնի դերասանուհի ելույթ էր ունենում բոլոր տան հարթակներում և ոչ միայն տան, որովհետև մենք հյուրեր ունեինք արտասահմանից, Շվեյցարիայից եկել էին, ուղղակի ապշել էին, ասեցին, ինչ կլինի հիմա հենց տեսահոլովակ սարքենք, որովհետև շողերին ստիպված էի տանել Վաչեի դասերին, ջութակի, և նա Վաչեի բոլոր ամբողջ ծրագիրը, այսինքն Հենդել, Սոնատ, Չիգիտեմիչ, այդ ջութակի համար գրված, ինքը ամբողջը երգում էր, բնականաբար արդեն որոշված էր, որ ինքը պիտի զբաղվի երաժշտությամբ, բայց ենթադրելի է, որ երգեցողությամբ, եթե երգում են այդ ամենը։ Չէ, երգեցողությունը բնականաբար կարող է լինել և կարող է լինել, չի բացառվում, բայց ինքը իրեն չի տեսնում որպես երգչուհի, չնայած շատ մեր դասախոսներից ոմանք խնդրում էին, որ ինքը զբաղվեր երգեցողությամբ և ասում էին, որ անպայման հրաշալի ձայն ունի և այլն, բայց ինքը մենք ընտրեցինք դաշնամուրը, որովհետև մենք չընտրեցինք դաշնամուրը, դա ընտրեց Պյոտր Ասատուրովիչը, ասեց, աղջիկա էլի, թող դաշնամուր նվագի, տենց էլ արեցինք, ուրիշ։ Մա տեսնենք, որքանով է ներդաշնակ շողեր այդ ընտրության հետ, այն, որ բեմում կայացած է և արդեն ունի սեփական մտածողություն երաժշտական, անհատականություն, դրսևորում, դա միանշանակ է, բայց որքանով ես հաշտ այդ մտքի հետ, արդյոք դա իսկապես այն տիրույթն է, որտեղ ինքնաբավ ես և որտեղ բոլոր այն ներքին կուտակումները, որոնք կյանքը հնարավորություն է տալիս վերցնելու, կարողանում ես դուրս բերել։ Շատ հետաքրքիր ու շատ դիպուկ հարց, Սոնա ջան, սկսեմ այսպես, ինչքան ինձ որ հիշում եմ, ես նվագում եմ, այսինքն 5 տարեկանից պրոֆեսիոնալ զբաղվում եմ, 6 տարեկանում առաջին մենահամերն եմ իմ ունեցել, չնայած ինձ համար դա աննորմալ երևույթ է, միշտ ծնողներիս հարցնում եմ, ինչպես եք դուք ռիսկ արել, ռիսկի դիմել այդպեսի 6 տարեկան երեխային բեմում թողնել, թեկուս կես ժամ, թեկուս 40 րոպե, բայց այդպես զարգանալով ես հասկացա, որ առանց այս մասնագիտության ինչն ունեմ, չեմ կարովհետև, դա իմ բնույթն է, դա իմ ապրելակերպն է, չնայած, որ շատ ժամանակ ունենում եմ շատ խնդիրներ, թե միջավայրում, թե միջավայրի հասկացողության հետ, բայց համենայն դեպս այդ բոլոր զրկանքները իրենց արդյունքը տալիս են, երբ դու բեմում ես, դու ունենում ես կատարյալ մի այնպիսի վիճակ, որ նամ բացատրելի է, չեմ կարող բացատրել, չնայց, որ դու ինձ կհասկանաս որպես դաշնակարուի պրոֆեսիոնալ արվեստագետ։ Երբ ասեցիր, թե ինչպես են 40 րոպե թողել միայնակ բեմում, ես հիշեցի Նարեին, ազգանունը չեմ հիշի, գյումրեցի ուսանողներից էր,
Չեմ հիշում ուսանողներից, իր ամեն դեպքում 4 թե 5 տարեկանում մենահամերգի ունեցել, ծափահարություններից վախից մտել է ռոյալի տակ։ Հնարավոր է Աղրամանյանն արել։ Այո, Աղրամանյանն արել, այո։ Ես ուղղակի հիմա ինձ համար շատ տարօրինակ է, էլի։ Ես չգիտեմ, եթե այդ ժամանակի ընթացքում ես երեխաներ ունենամ եւ նույն արդյոք կարող եմ թույլ տալ ես։ Մեծ ռիսկ է։ Թույլ կտաս։ Ես կարծում եմ, որ նաև շովերի առաջին ուսուցիչներ Ալեն Նիկոլայանը, Բալայանը, որը որ շատ լուրջ ձևով նախապատրաստվում էր բեմին, դա շատ կարևոր բան է, որ երեխային դու նախապատրաստես, մի բան է, որ տանը մենք աշխատում էինք ամեն ինչ անում, բայց մի բան է, որ ուսուցիչն է փորձում և բարձրացնում է բեմ։ Միանշանակ, որովհետև կարող է շատ լավ մանկավարժ լինել, բայց բարդութավորել բեմի համար եւ վախեր առաջացնել։ Մենք հատուկ process ունեինք, մենք հատուկ իսկապես ամեն դասի ինքը ինձ պատրաստում էր բեմին եւ ամեն օր ես գիտեի, որ հատուկ շոր, հատուկ կապ պետք է կեցված կլինի եւ ավելի շատ այդ տարիքում նվագում էի, որ գեղեցիկ շորեր հագնեմ։ Անկեղծ։ Հետո հասկացա, որ այդ ինն է իսկապես, չգիտակցված եղավ այդ ամենը։ Տեսեք, ասացիք, որ մենք աշխատում ենք, այսինքն ընտանիքում այդ տրամադրվածությունը ստեղծարար լինելու կա, բայց բախումներ չկան, 4 ստեղծագործող մարդ մեկ միջավայրում, եւ բոլորը անհատականություն են եւ բոլորը ունեն բնավորություն, արտահայտված բնավորություն։ Բախումներ չկան եւ հատկապես երաժիշտների մեջ, որովհետեւ մայրս նույնպես երաժիշտ է եւ պարապելու ժամանակ, երբ նա փորձում էր միջամտել, շփումներ ուղումներ անել, դա ինձ համար երևի ամենադժվար հաղթահարվող բարդությունն էր։ Չգիտեմ ինչից էր դա, բայց դա այդպես էր, այսինքն մտածողությունների տարբերությունն է երևի թե։ Ձեզ մոտ ներդաշնակություն կա այդ հարցում։ Ներդաշնակություն չեմ կարող ասել, որ բացարձակապես լիարժեք կա, որովհետև այն պիրիոդում, երբ որ մաման կամ գողքից եղբայրդ քեզ ինչ որ ուղղություններ են տալիս, դու չես էլ ուզում ընկալել, քանի որ ներքուս գիտակցում ես, որ այդ խնդիրն ունես, ուղղակի դեռ չի ստացվում, բայց նաև պետք է ճիշտ մոտեցում ունենալ, որպեսզի բարդութավորումներ չլինեն։ Ինձ միայն 100%-անոց միշտ պապան է հասկանում, իմ փրկություններ պապան այդ ժամանակ, բայց իհարկե այդ խնդիրները կան։ Եթե կնկատեք, ես եւ եղբայրս էլ դեռ միասին չենք համագործակցում, որովհետեւ մի փոքր դժվար է։ Վստահ եմ, որ դա էլ կհաղթահարվի ժամանակի ընթացքում։ Այո։ Չէ, ես շատ հանգիստ եմ նայում, ես այդ սկզբնական շրջանում շատ եմ իրենց հետ աշխատում, իսկ հետո արդեն թող երբ որ արդեն թև են առնում, թողում ես, որ ինքնուրույն մտածեն, եւ երբեք ես չեմ սեղմում, մի գուցե կողքից ասեմ, գիտես, այս բանը սենց մի գուցե լինի, բայց մի գուցե, երբեք չեմ պարտադրում, իհարկե միշտ ընվզում են, ոչ, այդպիսի բան չի կարող լինել եւ այլն, անցնում է ժամանակ, իրեն գալիս են իմ ասածին, ես էլ չեմ ասում այդ տեսակ, բայց ես ասում էի, չէ, նույնը Վաչեի, նույնը շորի հետ, Վաչեն էլ շատ, եթե մի բան ասում ես, ինքը շատ միանգամից բանով հատկապես մերժումով է մոտենում, մերժումով, չէ, սկզբից այդպես է, հիմա ավելի ինքն է հարցնում, իսկ ոնց սենց կհնչի, ինչ ես կարծում, այս ձևը ոնց ինչ է, միշտ այդ հիմա արդեն ուրիշ ձևով է մոտենում, այն ժամանակ, որ ավելի երիտասարդ էր, ինքը մտածում, բնականաբար ընվզումը կար շատ ուժեղ։ Ձեր ներկայիս խոսքից գալիս եմ ձեր հարցազրույցներից մեկում ասված խոսքին, երբ ասել եք, որ ես շատ համբերատար եմ եւ Հովեյանների հետ համբերատարությունն է, որ տալիս է հնարավորություն ստեղծագործելու։ Ես կուզեմ անդրադառնալ ձեր անունին, որովհետեւ իսկապես շատ գեղեցիկ է հնչում, բայց ես գիտեմ, որ անձնագրով դուք Ռոզա Մանուկյան եք։ Որն էր պատճառը, որ ընտրեցիք Վարդ անունն է, եւ արդյոք դա ստեղծագործական առումով ինչ որ նորություն եւ նոր հնարավորություն է տվել ձեր երաժշտամտածողության հարցում։ Չի ասի, որ նորություն է տվել, բայց այսպես եղավ, որ հիմա Էդվարդ Միրզոյանը մի օր շատ բարկացավ, ասեց, լսի դու այսքան հայ ես, ինչ գործ ունես, ինչի է Ռոզա, փոխի անունդ։ Եվ ես ու ամուսինս երկար բարակ մտածելուց հետո ուղղակի թարգմանեցինք, եւ դա, եւ մնացի Վարդ,
Ai ce cartă ar ți-a văzut? Ai, Mirzoana Noriț a zis, lăsi, vaiți vartă, tramartun, aveli bunoroș anune, a zis, duc tramartic, bolor gheretic anune, reporțul meu pe asta. Se hat ca pe asta, vaiți vartă, a zis, da, țaric, e aveli bunoroș e cnocea, e ce-mi sirum, voci mi uhinei. Vartă, și-a aveli bunoroș e can partuhi canci. Ես ասեմ, որ եթե նույնիսկ զուգահեռանց կացվել է տղամարդու անվան միջև, ձեր երաժշտամտածողության մեջ տրամաբանությունը շատ տղամարդկային է, հուզականությունը կա, բայց այդ հուզականությունը չի հասնում սենտիմենտալության, և կնոջական ձեռագիրը, որը կարող է բերել պարզապես էմոցիաների և հետո մոռացվի ստեղծագործությունը, նմանօրինակ տպավորություն չկա։ Ձեր մեջ այդ տրամաբանության էլեմենտը շատ արտահայտված է երաժշտության մեջ։ Քանի որ երաժշտության մասին ենք խոսում, ես կուզեմ ստեղծագործություններին անդրադառնանք, և դարձյալ հարցազրույցներից մեկում նշում եք, որ Վահագնին օրատորիան, որը ձեր ստեղծագործական գործունեության վաղ շրջանում ծնունդարած աշխատանքն է, այդքան էլ չեք սիրում և չեք ուզի, որ կատարվի։ Ոչ թե չեմ սիրում, ես շատ, ոնց ասեմ, Վահագնին օրատորիան ինձ համար շատ թանկ ստեղծագործություն է, ուղղակի դա գրվել է այն շրջանում, ես մի քիչ այլ կերպ էի մտածում, հիմա ես ավելի տրամաբանական կանեի, մի գուցե ավելի սեղմ էի այդ գործը, որովհետև այնտեղ երկարացված տեղեր կան, և ընդհանրապես մտածելակերպը մի քիչ փոխվել է մոտս, որովհետև երբ որ ռեալ շփվում ես արդեն կատարողների հետ, հասկանում ես, որ այստեղ երբ որ երչախումբա, մեծ նվագախումբա և սոլիստներ են, դրանք ամեն մեկը մի ադնա եդինիցը, մի ամբողջություն են, և այդ ամբողջությունները, երբ որ այդ ամբողջությունը տարածական է լինում, այսինքն ինքը սկսում է աշխատել, մասնատվել չէ, այնքա աշխատանքային է լինում, ինքը կարող է այդ ամբողջությունին խանգարել, որովհետև մեկը մյուսին նվագախմբին և երգչախումբը մեկը մյուսին կարող են խանգարել, այսինքն այդ ամբողջությունը, որ կա ստեղծագործության ամբողջությունը, նաև ունի յուրաքանչյուրի ամբողջություն, այսինքն փոքրի ամբողջությունը մեծի մեջ, դրա համար իսկ կտեղ իմ կարծիքով բաներ կան այդ ստեղծագործության մեջ, որ ասենք դրված է այնպես, որ դժվար կլինի կատարման առումով, դրա համար չեմ էլ ուզում, կամ էլ ամբողջը պիտի նորից վերանայեմ, իսկ ես հաստատ չեմ վերանայի, որովհետև դա մի էտապ էր իմ ստեղծագործական կյանքում, որը որ մեծ, ինչ ասեմ, հետք թողեց, և իդեպ այդ ստեղծագործությունը դաշնամուրային ձայնագրությունով ուղարկվեց Մոսկվա, և շահեց երկրորդ մրցանակը համամյութենական, և այլն լավ, շատ լավ ընկալվեց, և հետաքրքիր էր այն, որ Վահագնին օրատորիան առաջին մասն է, Չարենցի Վահագնին բանաստեղծությունն է, իսկ երկրորդ մասը ամբողջովին զողոլմի է Վահագնին, և ամբողջ այդ կամիսյան, այդ ամբողջ հանձնաժողովը, որ լսել են, չեն հասկացել, ասել են, էս ի՞նչ է, բայց ընդեղ փաստորեն ողբ էր գնում Վահագնին, դե սովորաբար ֆինալները միշտ լինում են հնչեղ, կանչող, չէ, այս սա ավելի ռեկվիեմ էր Վահագնին, և հատվածներով էլ Խումիտասի բանաստեղծություններն են օգտագործված, մի խոսքով մի քիչ շատ հոգևորականը, հոգևոր շեշտադրում ունի երկրորդ մասը հատկապես, չգիտեմ, մի գուցե գա ժամանակ, և ես իսկապես նորից անդրադառնամ այդ ստեղծագործությանը, ինչ-որ բաներ շտկեմ, և իմ այս ժամանակի առումով էլի շտկումները լինեն։ Ինֆորմացիան իհարկե շատ հետաքրքիր էր, բայց ավելի շատ ուզում էի հասկանալ այդ դեպքում որ ստեղծագործությունն է ձեր
ներկայիս ցանկում, որը առավել ոչ թե սիրելի է, այլ առավել ինքնաբավության զգացողություն է տալիս, որ այս աշխատանքը լիարժեք է ինձ համար։ Այս տիրույթը, որտեղ դրսևորվել եմ, որովհետև ձեր դարձյալ ձեր խոսքերից մեկում ասում եք, որ օրինակ օպերային ժանրին անդրադառնալը բավականին ոչ թե համարձակ է, այլ պետք է լինի համապատասխան գրականություն, որը ընկալելի կլինի աշխարհի համար եւ զուր չի լինի աշխատանքը, այսպես ասած։ Լեզվի խնդիրն է։ Եվ ես կարծում եմ, որ օպերային ժանրը դեպի մահանում է, վատ բան եմ ասում, բայց դա իմ կարծիքն է, որովհետև այն անգամ այն օպերաները, որ մենք հիանում ենք, անընդ մեջ փորձում ենք լսել, միևնույն է, կուլտուրների պահանջ ունեն, որովհետև ժամանակի խնդիր է, այսօրվա մարդը չի կարող 2-3 ժամ նստել և օպերա դիտել կամ լսել։ Ես պրոֆեսիոնալ երաժիշտ եմ, ինքս էլ եմ ձանձրանում։ Բայց ես օպերայի ժանրը շատ սիրում եմ։ Փոքրուց մեր տանը միշտ հնչել է օպերա, հայրս էր օպերայի սիրահար։ Բայց պիտի ասեմ, որ անգամ մտածել եմ օպերա գրելու մասին, դա մի տասնյակ տարիներ առաջ էր, բայց հետո հասկացա, որ ուղղակի պետք չի, օպերա պետք չի գրել, որովհետև դա կարող է բեմադրվել, իսկ կարող է մնալ թղթի վրա, ինչպես շատ ստեղծագործություններ գրվում են մնում են թղթի վրա, և տեղայնական բնույթ պիտի ունենա այդ օպերան, որովհետև պիտի գրվի հայերեն, եթե ես հայ երաժիշտ եմ, հայ կոմպոզիտոր եմ, ես չեմ կարող ռուսերեն կամ ֆրանսերեն կամ անգլերեն գրել օպերա և դառնալ նրանց երաժշտական, ինչ ասեմ, երաժշտական մթնոլորտի մի մաս։ Ես այսօր հայ երաժշտական մթնոլորտի մաս եմ, իսկ տեքստային երաժշտությունը փաստորեն քեզ սահմանափակում աշատ բաներով։ Բայց ամեն դեպքում համաշխարհային օպերան յուրաքանչյուր հեղինակի լեզվով գրելով տվեց հնարավորություն աշխարհին օպերան ընկալելու, լսելու, խոնարհվելու և երաժշտության միջոցով խոսքին ծանոթանալու։ Հանջուկիմ ասելու, ես մինչև այսօր էլ պաշտում եմ Պուչինին, ինքը իմ համար ամենամեծ օպերային կոմպոզիտորն է, չնայած ինձ ասում են, որ չէ, այդպես չի եւ այլն, բայց ես շատ եմ սիրում Պուչինի։ Եվ իտալացիները միշտ էլ ամենաամենան են եղել օպերային ժանրով։ Նո, կարելի է վերցնել Դեբյուսիի Պելիաս Մելիզանդա, որ էլի շատ սիրում է, շատ սիրում է, բայց իրենք մեծ ազգերին պատկանող կոմպոզիտորներ են, իտալացիները միշտ էլ հայտնի են եղել իրենց օպերաներով, աշխարհի 1/3 մասը գոնե խոսում է իտալերեն։ Ես էդ եմ ասում, որ մեր հայերեն գրված օպերան դժվար բեմադրվի դրսում, անգամ են ռոմանսները, ես ունեմ բավականին շատ վոկալ շարքեր, որոնք անընդ մեջ Հայաստանում հնչում են, բայց դրսում դժվար հնչեն հայերենով, իսկ բառը չի կարող թարգմանվել ինել ռոմանսի մեջ, անգամ Ռուսաստանում, որ այդքան շատ հայեր կան, չի հնչի հայերեն, դրա պահանջարկը չի լինի, ցավոք սրտի, դրա համար հայ կոմպոզիտորը ինձ համար մի տեսակ սահմանափակվում է այդ առումով։ Ես ավելի շատ հիմա փորձում եմ աշխատել գործիքային ժանրում, բայց պիտի ասեմ, որ շուտով նոյեմբերի սկզբին Հայաստանի կամերային երգչախմբի կատարման Ռոբերտ Մալքեյանի ղեկավարությամբ պիտի որ հնչի Կատու գիշեր պրեմիերան, դա խմբերքային բավականին մեծ ստեղծագործություն է այսօրվա հասկացողությունը, խմբերքային շարք է, Հովիկ Քովյանի տեքստով, մի քիչ էքսցենտրիկ, մի քիչ նենց պրեմիերա է։ Սա առաջին համագործակցությունը չի Հովիկ Քովյանի հետ, ես գիտեմ, որ վոկալ շարքերի առումով, սա արդեն երևի 4-րդն է։ Դ
Հետո ես հովիկի տեքստում ունեմ եւ վոկալ շարքեր, բալենի շարքը, գիշերվա մանուշակներ շարքը, ունեմ խմբերքային շարք, աշնան երգեր։ Այստեղ ավելի շատ դուք եք ենթարկվում խոսքին, թե խոսքն է ենթարկվում երաժշտությանը։ Թե համատեղ են գրվում, այսինքն զուգահեռ անցկացվում աշխատանքները։ Երբեք։ Ես երբեք սիրում եմ ինքս աշխատել տեքստի հետ։ Շատ է լինում, որ տեքստից ինչ-որ բաներ հանվում են կամ ավելացվում են։ Իսկ ինչպես է ընդունում պարոն Հովեյանը դա։ Շատ հանգիստ։ Եթե ես կարող եմ, ասենք, Հանճարեղ Չարենցի տեքստի մեջ փոփոխություններ մտցնել եւ ոչ միայն Չարենցի, գիտես, առաջին իմպուլսը գալիս է բառից, առաջին իմպուլսը գալիս է տեքստային, ասենք, եթե տեքստի հետ ես աշխատում, տեքստից, բայց հետո այդ տեքստը կարող է նաև փոփոխվել, եւ դա բնական է իմ կարծիքով։ Բնական է, գեղեցիկ է եւ հաճելի է, որ արդյունքում տուժողներ չկան, այսպես տուժածներ չկան, գալիս եք փոխհամաձայնության եւ ծնվում են մեկը մյուսից հետաքրքիր ստեղծագործություններ։ Հովիկ Հովեյանը նվիրել է ստեղծագործություն շողերին։ Ես համացանցում ընթերցեցի եւ տեսա եւ շատ ուրախացա, որովհետեւ շատ գեղեցիկ է վերաբերմունքը ծնողի երեխային արվեստի միջոցով։ Արդյոք ունեք ստեղծագործություններ դուք նվիրված ձեր զավակներին։ Կա ստեղծագործություն, որը գրվել է ոգեշնչվելով շողերից կամ վաճեից կամ հատուկ շողերի կամ վաճեի համար։ Կան, կան ստեղծագործություններ, ասենք, շողերի համար գրել եմ մի փոքրիկ պոեմ, երբ որ ինքը դա պարտադրված էր, մամ, դու հատուկ չարեցիր դա։ Դե պարտադրված էր, բայց ոչինչ։ Դա ճիշտ ասած ոնաջան, պիտի 9 տարեկանում մասնակցում իմ առաջին միջազգային մրցույթին, ստեղծագործության պակաս կար, որոշ մի քանի րոպե հայ կոմպոզիտոր էր պարտադիր, ես էլ չունեի պատրաստի այդ ընթացքում, դասախոսս այդ ժամանակվա ասեց, որ գործ գրի մի հատ, Ռոզա ջան, թոշորը կատարի։ Ես վերցեցի այդ պոեմը, ներկայացրեցի ու հետագայում այդ դաշնամուրային միակ ստեղծագործությունը, որը մաման գրեց փաստորեն ինձ համար, հիմա կատարվում է աշխարհի բոլոր բեմերում մեծ երաժիշտների շնորհիվ։ Ինչ որ մամ ջան, փաստորեն երկուսը մեկում, երկու խնդիր լուծվեց։ Այո, բայց ինձ թվում է մաման ասի, որ Վաչեին ինքը իսկապես նվիրված ստեղծագործություններ ունի, թե ալտի բոլոր ստեղծագործությունները, թե նաև Շան Պետրոսյանը կատարեց մի հատ երգ Հայաստան, որը Էլի Վաչեի հետ առնչություն ուներ։ Նենց որ խտրականություն կա մեր տանը, Սոնա ջան, պետք է բողոքել։ Ես գալիս եմ քեզ օգնության։ Ասում Սոնա, ես դես ոնց լինելով ինքս դաշնակար, մի տեսակ չեմ պատկերացնում դաշնամուրի համար երաժշտություն, կարող եմ ժամերով իմպրովիզացիա անել, ժամերով, բայց երբ որ պետք է լինում ինչ-որ բան գրել, սկսում եմ տարակուսել, որովհետև միշտ դաշնամուրը, դաշնամուրի մեջ ես ուրիշ գործիքներ եմ լսում, միշտ։ Եվ առաջինը դա է, որ իմ մոտ ինչ-որ կասեցվում է այդ բանը, երկրորդն էլ համաշխարհային այնպիսի դաշնամուրային կոմպոզիտորներ կան, Շոպեն, Լիստ, Ռախմանինով, որ Պրոկոֆիև, որ դրանից հետո ուղղակի սարսափում ես դաշնամուրին մոտենալ որպես գործիքի։ Իսկ Վաչեի համար գրել եմ, որովհետև այդպես ստացվեց, էլի, ալտի համար ավելի քիչ երաժշտություն կա, խտրականություն։ Ես կարծում եմ, այստեղ ալտը 20-րդ դարի գործիքը, այդ էլ կա։ Ու ալտի համար, սոլո ալտի համար այդքան շատ ստեղծագործություն չկա, առավել եւս հայ կոմպոզիտորները շատ չեն աշխատել։ Ես ինչ որ բան եմ դաշտի բացերն եք լրացնում։ Նաև գրեցի կրկնակի կոնցերտ Ջութակի ալտի վագախումբի համար կատարվեց, սիրով կատարվում է։ Հիմա Վաչեն մի քանի տարի առաջ Պորտուգալիայում էր համերգներին, նվագեց իմ Ռապսոդիան։ Անցյալ օրը ուրեմն դիրիժորը զանգում է իրեն, ասում է, Վաչեն ասեց, կուզեք Բարտեկ նվագենք, Բարտեկի կոնցերտը, չգիտեմ, թվարկեց կոնցերտնի։ Ոչ, ասում է, իսկ մայրդ նոր կոնցերտ չի գրել ալտի համար, դերից պահանջարկ կա։ Գրել եք արդյոք, թե չէ, չէ, այնտեղ արդեն հարց են տալիս, իսկ գրել, չի գրել արդյոք։ Դա եմ ասում, իսկ գրել եք արդյոք նորը, թե սա արդեն միտք էր նորը գրելու համար։ Ճիշտ ասած,
Dar mătorul ne rimece, uriși bani, mulțumesc. Așa că tu mai uriși bani, vrea? Testing. Heta Krkir ne-a evantradat să estrada în janrin. Estrada în janrin, baiți, motețum, șat academiacan, șat ceașa ca vor, șat inknatip iurorinac, harmonic lezun, hastatun. Յուրօրինակ ինքնատիպ եւ նույնիսկ շատերի համար կարող է տարօրինակ լինել, որովհետեւ մեր էստրադային երաժշտության սիրահարը բոլորովին այլ պահանջներ ունի, բայց այնքան ճաշակավոր է եւ այնքան զգուշավոր է ներկայացվում այդ ամենը, որ ընկալելի է նույնիսկ այն մարդկանց համար, ում համար այդ երաժշտությունը կարող է ակադեմիականին շատ մոտ լինել։ Ինչպես ստացվեց, որ որոշեցիք այդ ուղությամբ էլ գնալ, այդ տեղ էլ խոսք ասել երաժշտական? Սոնա ջան, ես փոքրուց ջազ եմ սիրել շատ, որ ասեմ, ես սիրում եմ օպերա և սիրում եմ ջազ։ Եվ բավականին հետաքրքիր իմպրովիզացիաներ անում էինք միշտ, մինչև այսօր էլ կարող եմ նստել ժամերով իմպրովիզացիաներ, ջազային իմպրովիզացիաներ, բայց առաջին անգամ լուրջ մոտեցա այդ հարցին, երբ որ Սայատնովայի մրցույթն էր, և Աննան Մայլյան ասեց, ինչ կլինի, արի մի հատ երգ գրեն, ու իմ ուղեղի մեջ պրպտում կար, տենց մի բան կար, գրեցի Հայաստան աշխար երգը, և Շուշան Պետրոսյանը երգեց, շատ լավ երգեց, ես ասեմ, որ ես գրում եմ գործը, ես արդեն պատկերած, ես լսում եմ, լսում եմ, և Շուշանը շատ լավ կատարեց այդ գործը, շատ անընդմեջ հնչում էր, ինձ ասում են, ինչի է այդպիսի տրագիկ Հայաստան, բայց ես տրագիկ չի, ես այդպես եմ ընկալում, ես չեմ կարող գրել Հայաստանի մասին, գիպ-գիպ ուրաչ, նայց լավ կլինի, որ գրեմ, փորձում եմ, չի ստացվում, և ես միշտ Արմեն Սմվաթյանին միշտ ասում եմ, որ քո պոզիտիվ Հայաստանը, ես քեզ միշտ նախանձում եմ, որովհետև դու մի հատ այդպես այդպիսի երգ ես գրել, որ այնքան լուսավոր է, այնքան լավ երգ է, ու մինչև այսօր կատարվում է, իմ Հայաստանը մի քիչ ավելի սեղմ, մի քիչ ավելի ոչ այդքան մասսայական երգ է, բայց լավ Հայաստան է, ու հուզական Հայաստան է, հուզական է, ու ամենակարևորը, որ այսօր դասական երգիչներն են բոլորի երգում, գալիս են հարցնում են, թույլ կտաք երգենք, իհարկե, եթե ուզում եք, փորձեք երգեք, ես երբեք չեմ ասում ոչ, իսկ այսօրվա երգիչների կամ էստրադայի համար ես ուղղակի տխրում եմ, որովհետև գնալով դες կա որոշակի պլան կա, իմ ժամանակ, երբ որ երգիչները երգում էին, Նադեժդա Սարգսյան, այնտեղ Սյուզան Մարգարյան, Էլվինա Մակարյան, Ժարա Տոնիկյան, շատ էր, շատ լավ երգիչներ ունեինք, և երգերն էլ էին սուպեր պրոֆեսիոնալ, բայց երգեր չկար, դե իզուր չէր, որ Բաբաջանյանը այդքան մեծ ժամանակ և էմոցիա է տրամադրել այս ժանրին, դա տեսնում ես, Բաբաջանյանի մի մասնիկն է, նա առանց դրա չէր կարող լինել, և ցավոք սրտի այսօր ինչ է ստացվում, դաշտը ոնց որտ է, վերցրել են լրիվ ուրիշ ստեղծագործողներ, ասեմ, ես չգիտեմ, չեմ ուզում ոչ մեկին նեղացնել, բայց բավականին անգրագետ է, շատ անգրագետ է, և որակազրկվել է այդ ամեն ինչը, ինչ ասեմ, ես ուղղակի պիտի խորհուրդ տայի, որ հասկանային այդ, ովքեր որ այդ երգերը ստեղծում են, որ իմանային, որ գոյություն ունի ընդամենը սեկվենցիա, որը որ սեկվենցիոն օղակ, որը պտտում է վերև և ներքև, սեկվենցիոն օղակով երգ չի լինում, ինչ ասեմ, և դա կարող է, ոչ թե կարող է, այլ դա նաև ձանձրալի է, իհարկե, և բոլորը նույն սեկվենցիաների մեջ են, այ որ դասական կրթություն ստանային, կհասկանային և մի քիչ դուրս կգային դրանից, բոլորն էլ սեկվենցիա օգտագործում են, Չայկովսկուն ամենագլխավոր տարն է երաժշտության, բայց այդ ամեն ինչը ընդհանրապես զարգացնում է, դա չի կարող հիմք լինել։ Հետաքրքիր մի բան եք ասել նաև ձեր հարցազրույցներից մեկում, որ ցանկալի է, որպեսզի ազգային լինի երաժշտությունը։
Արդյոք կոմպոզիտորի համար դա սահմանափակման հնարավորություն չէ եւ վաղ չէ, որովհետեւ տեսեք, ես օրինակ շատ կուզեի ձեր ձեռագրով լսեի խորվատական ժողովրդական երաժշտության հիմքով ինչ որ ստեղծագործություն, կամ իռլանդական ժողովրդական երաժշտության հենքով ինչ որ երաժշտություն, բայց ձեր երաժշտամտածողությամբ. Ես ասեմ, որ կոմպոզիտորը, եթե ծանոթանում է տվյալ երկրի ֆոլկլորին, եթե մտնում ես այդ ֆոլկլորի մեջ, դու կարող ես նաև աշխատել այդ ֆոլկլորի մեջ, բայց դա ընդամենը իրենցն է, քո միջով անցկացրած, իսկ սովորաբար ազգայինը երբեք չի խանգարում, չի կարող խանգարել ազգայինը, որտեվ դու դրա մեջ ծնվում ես, ազգայինով սնվում ես ու քո ազգայինը ներկայացնում ես աշխարհին, որը որ աշխարհը շատ լավ է ընկալում։ Ես դեռ չեմ լսել մարդու, որ ասի, «Ես ոնց է»։ Օրինակ, ես շատ վաղուց գրել եմ ֆլեյտայի համար մինիատյուրաներ, որը կատարել է Ճապոնիի, և այդ մինիատյուրաները ինքը հայերեն հայկական երաժշտությունը, հայերեն գրված երաժշտությունը ինքնուրույն ճապոներեն, շատ հետաքրքիր էր։ Ինձ աղջիկները ձայնագրությունը բերեցին, ես լսեցի ու հասկացա, որ սենց էլ կարող անջան։ Եվ ընդհանրապես ես երբեք այդպիսի բան, ես ազգային մեր ֆոլկլորին շատ եմ դիմում, շատ եմ սիրում, իմ մեջ է դա, բայց այդ ամեն ինչը այնպես է համեմվում, որ ասենք Վաչեի ընկեր ճապոնացին կոն ջութակահար հիացած էր եւ ուզում էր նվագել Վաչեի հետ կրկնակի կոնցերտը, որտեղ բաներ կան, երգեր կան, ամբողջությամբ հայկական թեմաներ են, եւ ասենք Դոնիկի արս, չգիտեմ, օգտագործված կոնկրետ բաներ կա, թեմաներ կա, հիացած էր։ Ուրեմն դա երբեք չի խանգարում դրսից մեկին ընկալելու։ Իսկ եթե տարբերակ լինի, ինձ նո պատվեր լինի, թե կուզ ասենք, կու ասած սերբերից կամ խորվատներից, որ ես իրենց ֆոլկլորը, ես իհարկե շատ նախ ծանոթանամ ֆոլկլորին, կհասկանամ, որը ինչ է, որտեղից է։ Դու մի մոռացի, որ օրինակ հարսնացուն Հյուսիսից, Բաբաջանյան այնտեղ վերջում մի հանճարեղ երգ ունի գրված, որ Տալկունովան է երգում, եւ ոչ մի ռուս կոմպոզիտոր այդքան ռուսերեն չի մտածելակերպով, ոնց որ Բաբաջանյանը այդ ֆիլմի, այդ երգի մեջ։ Ուրեմն կարելի է, չէ՞։ Կարելի է, պարզապես մի փոքր այնտեղ խորհրդային էր, այնտեղ ընդհանուր համակարգեր, որը որ տալիս էր մեկ գույն, մեկ մտածողություն։ Պարզապես մեր Բաբաջանյանը եւ մեր ազգի ներկայացուցիչները այնքան վառ անհատականություններ են, այնքան մեծ ազգային շունչ ունեն, որ տարբեր տեղերում արտահայտվում էր։ Բայց կարծում եմ այդտեղ խորհրդայինը ավելի այդ շղարշելու հնարավորություններ տալիս։ Չէ, վերջին այդ երգը ոչ էլ խորհրդային էր, լավ էր ռուսերեն, լավ էր ռուսերեն, ու ինքան ռուսերեն էր, ես ասում եմ, ցանկացած ռուս կոմպոզիտոր երգահան է, երազի այդպիսի մի երգ գրի, չեն կարող գրել, դա արդեն տաղանդի խնդիրն է։ Բաբաջանյանի տաղանդին հասնելու համար, տաղանդի խնդիրն է, այո, Բաբաջանյանի մեծությունը իսկապես շատ էր, եւ ես միշտ շատ ափսոսում եմ, որ իր ժամանակ ակադեմիական երաժշտությանը այդքան մեծ չէր հատկացված եւ այդքան մեծ չէ մեզ մնացած պաշարը։ Դե էլի վատ չի, էլի վատ չի, համաձայն եմ, բայց կարող ենք ավելի շատ ունենալ։ Անչափ հաճելի է ձեզ հետ զրուցել, ես կուզեի մանկավարժության մասին շատ խոսեինք եւ այսօրվա երիտասարդների մասին խոսեինք, որքանով են պատրաստ ընկալելու այն բոլոր գիտելիքները, որոնք ձեզ տվել է խորհրդային տարիների կոնսերվատորիան, եւ որն ընդունվելիս դուք 11 քնություն եք հանձնել, իսկ այսօր շատ ավելի հեշտ է ընդունվել կոնսերվատորիա, բայց կարծում եմ դրա մասին կխոսենք հաջորդ հանդիպմանը, երբ ավելի համալրված կլինի ընտանիքը։ Իսկ ունենք նաեւ ձևավորված վերջնահարց, որի պատասխանը կուզեի լսեի երկուսից, սկսենք շողերից ու հետո ձեզ անդրադառնանք։ Ես եմ ասելով ինչ եք հասկանում, շողեր ջան։ Ես եմ
Հենց նոր մտածեցի, առաջինը պապայի մասին մտածեցի, ազնությամբ, չգիտեմ, չէի մտածել։ Ախտիները պապային են։ Երևի, առաջինը պապաս, մամաս, եղբայրս, ես եմ իմ ազգանունն է, ես եմ իմ էությունն է, իմ հանրապետությունն է, մեր կոլորիտն է, մեր մշակույթն է, ես եմ։ Իսկ մայրիկը? Ես եմ իմ երկիրն է, նախ սկսենք դրանից, որ մենք այս երկրի մասնիկն ենք, իմ ընտանիքն է, անպայման, առանց ընտանիք ես չկամ։ Եվ իմ երաժշտությունն է, որ առանց երաժշտությունն էլ ինձ համար օդի նման է, եթե երաժշտություն չեղավ, ես էլի չկամ։ Ես կարծում եմ, որ երաժշտության մեջ դուք իսկապես անհրաժեշտ եք, իսկ ընտանիքի այդ խաղաղությունը, ներդաշնակությունը ապահովը նույնպես դուք եք, այնպես որ ձեր եսը շատ արժևորված է։ Անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալություն նաև ձեզ, վստահ եմ ձեզ համար էլ հաճելի ու ջերմեր այս երեկոն, իսկ մենք հանդիպելու ենք վաղը, 18:45-ին, կրկին ասելու։ Բարև, ես եմ։